Ժամը 12-ն է, ազատության եթերը շարունակում է լրատվական կենտրոնը, բարի օր։ Այսօր ժամը 17:45-ին դատարանը հրապարակելու է որոշումը, արդյոք դադարեցվում է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը։ Մարտի 1-ի գործով անբաստանյալ Քոչարյանին եւ նրա նախկին երկու ենթականներին առաջադրված սահմանադրական կարգը տապալելու հոդվածը սահմանադրական դատարանի կողմից հակասահմանադրական եւ անվավեր է ճանաչվել այս որոշման հիմքով Քոչարյանը միջնորդել է կարճել գործը։ Գլխավոր դատախազությունը միջդեռ հայտարարում է, թե Ռոբերտ Քոչարյանին եւ մյուսներին պետք է մեղադրանք առաջադրվի այլ հոդվածով։ Գլխավոր դատախազն իր հերթին դիմել է սահմանադրական դատարան խնդրելով ստուգել քրեական դատավարության մի շարք օրենքների սահմանադրականությունը։ Ռոբերտ Քոչարյանը խորհրդարանական ընտրություններին մասնակցելու է Դաշինքով 3 ռուսական առաջին ալիքին տված հարցազրույցում անկուսակցական Քոչարյանն ասել է, որ գլխավորելու է 2 կամ 3 կուսակցությունների նախընտրական Դաշինքը, չնշելով սակայն թե քաղաքական որ ուժերի մասին է խոսքը։ Քոչարյանը համաձայնել է լրագրողի դիտարկմանը, որ եթե չլիներ Վլադիմիր Պուտինի գործուն միջամտությունը, հայկական կողմը հնարավոր է կորցներ ամբողջ Լեռնային Ղարաբաղը։ Ազգային անվտանգության ծառայությունում ավարտվել է պետական դավաճանություն կատարելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը, ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ, որ Հայաստանի քաղաքացին նախկինում բազմիցս գտնվել է Թուրքիայում, որի ընթացքում հայտնվել է այդ երկրում գործունեություն ծավալած ադրբեջանական հետախուզական ծառայությունների տեսադաշտում եւ հավաքագրվել այդ կազմակերպության ներկայացուցչի կողմից։ Հայաստանի քաղաքացին հավաքել է պետական եւ ծառայողական գաղտնիք կազմող տվյալներ, ինչպես նաեւ այլ բնույթի տեղեկություններ, որոնք ինչպես անձամբ, այնպես էլ կնոջ միջոցով օտարերկրյա հետախուզության ծառայության աշխատակցի հետ համացանցային կապի ընթացքում փոխանցել է եւ դրա դիմաց որպես վարձատրություն ստացել շուրջ $1,500։ Պետական դավաճանության նոժանդակելու համար որպես մեղադրյալ է ներգրավել նաեւ քաղաքացու կինը։ Զինծառայողների աճյունների որոնումներն այսօր շարունակվում են Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Հադրութի շրջանում, որոնողական աշխատանքները Ջաբրայելի շրջանում 3 արդյունք չեն տվել։ Պատերազմից հետո հայտնաբերվել կամ հայկական կողմինը փոխանցվել ընդհանուր 1529 աճյուն։ Սուրմալու առևտրի կենտրոնի մոտ 2000 քառակուսի մետր տարածքով գլխավոր մասնաշենքում բռնկված հրդեհը առավոտյան ժամը 6-ին մեկուսացվել է։ Արվել են խաղալիքների եւ տնտեսական ապրանքների տաղավարներ գույքով։ Հայտարարվել է հրդեհի բարդության թիվ 3 կանջ, 6 մարտական հաշվարկ է մեկնել դեպքի վայր, տեղում է եղել նաեւ արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը։ Արդյոք տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը միջոցներ ձեռնարկել է կանխելու ձվի թանկացումը, երբ զատիկից դեռ օրեր առաջ արդեն նկատվում էր զգալի գնաճ խանութներում դեֆիցիտ։ 100 տոննի նախորեին զատկական սեղանի համար մի քանի հավքիթ գնելը խնդիր էր, ճարողներն էլ հատի համար մինչև 200 դրամ են վճարել։ Մեզանից ակնկալիքը կարա լինի գերիշխողների կարգավորումը, ինչ որ օրենքով տրված է։ Նայեք, որպեսզի ավելի պարզ լինի, տնտեսվարողը ինչ գնով կուզի կվաճառի իր ապրանքը, դա շուկայական հարաբերություն է, կա առաջարկ, կա պահանջարկ։ Պետության կարգավորումը անհրաժեշտ է միայն այն պարագայում, երբ որ կա շուկայում գերիշխող դիրք ունեցող, որտեղ հակառակ պարագայում ինքը խնդիր չի կարող ստեղծել, ասիկի իր ապրանքն ուզում է, ինչ գնով ուզում է վաճառել։ Եթե գերիշխող դիրք ունեցող կա, նման վարքագիծը անընդունել է, ինչու, որովհետև դուք որպես պարող այլ ընտրանքներ չունեք, ասիկի եթե շուկայի 70%-ը մի հոգի է, մի տնտեսվարող, դուք այդքան մեծ այլ ընտրանք չունեք, եւ ինքը կարա գների իջեցման կամ գների բարձրացման արդյունքում միակողմանի ազդել շուկայի վրա։ Եթե այդ միակողմանի ազդեցությունը չկա, ապա այստեղ թե չկա այդ գերիշխող դիրք ունեցող կա։ Գերիշխող դիրք ունեցողներ կա, եւ հենց գերիշխող դիրք ունեցողների վարքագիծ ուսումնասիրելու համար է մենք վարույթ ենք հարուցել, բայց դրանից 7 ընկերություն է, որոնք բայց հակամրցակցայինով է 7, ընդհանրապես 3-4 ընկերությունը, որ ունեն այսօր գերիշխող դիրք, ընդհանրապես մարտի վերջի օրերին ենք հարուցել, օրը կարող է սխալվեմ, որ կոնկրետ ասեմ, հարուցել ենք վարույթ հակամրցակցային համաձայնության կամ գերիշխող դիրքի չարաշահման հիմքով։ Այսինքն այս չարաշահման իրենց դիրքը չարաշահելն է, կարող ասել, որ նաև դա է վերել այս վիճակին։ Դա փաստ չի, մենք ուսումնասիրում ենք, սա վարկած է, մենք մեր գործը անում ենք, ասենք մենք հնարավոր վարկածը նայում ենք,
որպեսզի ասենք հանրությանը, այո, գիտեք, օրինակ այս ֆիրմայի ձվի գնի բարձրացումը օբյեկտիվ չէր տնտեսապես եւ դրա համար մենք իրեն պատասխանատվության ենք ենթարկել։ Կար հակամրցակցային համաձայնություն պակասուրտ ստեղծելու համար։ Հակառակ պարագայում ասել ինչու ապրանք չկա երկրում կամ օրինակ կամ արհեստական դեֆիցիտի մասին կարող են խոսք գնալ։ Եթե լինի հակամրցակցային համաձայնություն կամ ինչ-որ մեկի կողմից, խոշորի կողմից արհեստական դեֆիցիտ, դա եւս վարկած է, որ ուսումնասիրում ենք։ Այսինքն շատ հստակ է լիազորությունները եւ կարծում եմ ակնկալել է պետք է որ բոլոր ապրանքների գները կարգավորվեն, որովհետեւ սա շուկայական տնտեսություն է եւ բոլոր ապրանքների գները կամ մարժաները կարգավորելը իմաստ չունի։ Որտեւ շատ հաճախ նաեւ ասում են ծաղկի գինը եկեք կարգավորենք, չգիտեմ, մրգի գինը կարգավորենք։ Լավ, պան Գևորգյան, եթե վաղվանից զատիկն անցավ, սկսի շուկայում իջնել, նախկին գնին վերադառնա, հա, ձվի գինը, այստեղ ՏՄՊՊ-ն էլի ու չունի անելիք։ ՏՄՊՊ-ն արդեն իր անելիքը անում է։ Եթե մենք այս վաղվա գինել ենք նայել ու 10 օրվա գինել ենք նայել ու դրա այդպես։ Բայց եթե հիմա վաղը իջնեն այդ գները, ձեր անելիքը ո՞րն է լինելու։ Նույնը ինչ որ հիմա բարձրացման դեպքում ենք անում, մենք վերցում ենք, ուզում ենք հասկանանք, ինչով է պայմանավորված, ինչ տնտեսական գործոններով է պայմանավորված գնի բարձրացումը։ Բայց դրա պատասխանը երբ ունենա։ Եթե տնտեսվարող սուբյեկտը պետք է ապացուցի տնտեսական այն պայմանները, որի արդյունքում գինը կամ բարձրացրել կամ իջեցրել է, դրա արդյունքը օրենքով սահմանված 90 օրյա ժամկետի մեջ մենք կտեղավորվենք։ Դա էլ ասեմ։ Զատիկը եկավ, գնաց, մարդիկ թանկ ձուն առան, վերջացրին 90 օր հետո նոր ՏՄՊՊ-ն գասի, արդյունքը ինչու՞ է պայմանավորված։ Մարկանց ձվի արկայությունը մարկանց համար ՏՄՊՊ-ը չպետք է պայմանավորված լինի։ Նայեք, մեր ֆունկցիաը ասենք, որ թանկա գնում են խանութ, չեն կարողում 7-ը ձու առնել, բայց դուք ասում եք, թե այս վիճակը ինչով է պայմանավորված, 90 օր հետո կիմանանք։ Չէ, մենք չենք ասում այս վիճակ ինչով։ Մենք ասում ենք գերիշխող դիրք չարաշահում կա թե չկա։ Որտով նայեք, եթե մենք տուգանելու ենք, մեկը դուք թանկ ձու առել եք։ Պատերազմը Վանաձորցի Ղևոնդյանների ընտանիքին առանձնակի դաժան հարված է հասցրել, որդիներից մեկը վիրավոր հոսպիտալում էր, երբ մարտը շարունակող մյուս ծավակը զոհվել է։ Վանաձորցի Ղևոնդյանների ընտանիքը երկու ժամկետային զինծառայող որդի ուներ բանակում, երբ սկսվեց 2020-ի ահարկու պատերազմը։ Նրանցից մեկը հրետանու 18-ամյա նշանառու Նարեկը, որ ընդամենը երկու ամիս առաջ էր զորակոչվել բանակ, հակառակորդի անօթաչուներից թափող առաջին ռումբերից ծանր վիրավորվել է, տեղափոխվել Երևան ու վիրահատվել մի քանի անգամ։ Դեռ գիտակցության չեկած ընտանիքը լուր է ստացել եղբոր Գորի զոհվելու մասին։ Գորն այս տարվա հունվարի 13-ին ավարտելու էր ծառայությունը։ Շատ խառն էին, Նարեկը շատ ծանր էր, ասի 28-ին։ Իսկ Գորի դեպքը իմացանք, որ 39-ը է։ Գոր Ղևոնդյանը հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով, մայրը Լեյլի Պետրոսյանը հայացքը չկտրելով մեդալից ինքն իրեն հարց է տալիս. կսփոփի արդյոք այդ մեդալն իրեն։ Ինչ անենք, սրանով կարանք սփոփվենք, սրանով կարանք մեր տան այնքան ուրախություն, մեր Նարեկը պարող պարյա գնաց է, դորլյա գնաց է, ամեն մի փոքր առիթ է մեր Տան մի հատվածը, որտեղ Գորը սիրում էր նստել համակարգչի դիմաց, հիմա դարձել է նրա հիշատակի անկյունը։ Գորի լուսանկարներն են, հետ մահու ստացած մեդալը, եռագույն դրոշն ու Գորին հիշեցնող իրեր։ Ես ցերքս ընկավ տեսա։ Ավագ եղբոր Կինը, Սյունեն, համադրելով պատերազմի ընթացքում ու դրանից հետո տեղի ունեցած իրադարձությունները, հարց է տալիս հանուն ինչի տեղի ունեցան այս գործները։ Նարեկը վիրավոր, կյանքի ու մահվան կռիվ էր տալիս, մենք արդեն գժվում էինք Գորիկի մասին մտածելուց, եթե հասցնեինք, եթե երկու օր հետո գոներ, ներ մի օր հետո, ես ու իմ ամուսինը հաստատ հետ կբերենք, իրակ ես ինչքան մտածում եմ, արժանի չեմ համարում ես պետությանը, որ մենք մեր հարազատին կորցրեցին։ Վշտի հետ անհաշտ ընտանիքի հայրը Հովսեփ Ղևոնդյանը հակադարձում է, երկրին լավ բանակ ու զինվորներ են հարկավոր։ Ես ասել եմ ու կասեմ, մեզ այսքան բանից հետո էլի ինչ ուզը, ով ինչ ուզը ասի, մեզ զինվորներ են պետք։ Իրանք չեն տրտնջած, ոչ մի տղաս։ Կռվի մեջ զոհերել են այլ վիրավորները։ Իմ նեղությունն ենա, որ մեր պետությունը ամեն ինչ պետի թողար հենց այս 30 տարիների մեջ, թե բանակը հզորացներ։ Մենք ոնց եղել ենք 30 տարի առաջ, էլի խոպան գնալով, էլի եսին ոնց ապրել, նույն ձև ենք, ոչ մի բան չի փոխվում։
բայց գույնը բանակը պետք է զորացնեին։ Մյուս որդու պատերազմում ծանր վիրավորված Նարեկի վերքերը դեռ չեն լավացել, շուտով արդեն 7-րդ անգամ կվիրահատվի, բոլոր ներքին օրգանները վնասվել են։ 27-ին պատերազմը սկսելա, մենք ձեները լսել ենք, գնացել ենք, որ նստել ենք մեքենան, հետ շարժվելու ժամանակ արդեն բան ավտոպարկը ռմբակոծել են ու մեր մարդ կոծը օբշի սաղ վիրավորվել են, սաղ, այդ վաբշը դուս չեք է դիվիզիոն հետ բայն։ Հովսեփ Ղևոնդյանն ու Լեյլի Պետրոսյանը 30 տարի առաջ գնաց փայտե տնակում 4 տղա են մեծացրել, ծրագրել էին, որ քիները կվերադառնան բանակից, կաշխատեն, տուն կունենան, ամեն ինչ լավ կլինի, կիսատ մնացին երազանքները, ասում են։ Մամա սա բան չի մնացել, կգամ, տես թե ութի գունկ կլնեն։ Միայն հինգամյա լիկայի ուրախ ձայներն են երբեմն խախտում տան անվերջ թվացող լռությունն ու սկացող մոր հեկեկոցը։ Փոքրիկ լիկան դեռ սպասում է հոր եղբորը, որ իրեն հեծանի վեր խոստացել, բանակից հետո անպայման առնելու էր։ Իմ զինվոր հոպար, դու հաստացել ես, հաստատ պիտի գաս, թե կուզ մի քիչ ուշ, բայց գիտեմ, կգաս, ուզում եմ, որ գաս քո համասկեստով, ուզում եմ, որ գաս պատվով հարգանքով, ուզում եմ, որ գաս հպարտ հայացքով, ուզում եմ, երբ գաս քո գիրկ կվազեմ, զինվոր հոպարս, դու եկավ ասեմ, Աստված պահապաններ մեր զինվորների։ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության հեռանկարը ավելի մշուշոտ դարձավ, հատկապես Էրդողանի իշխանության գալով։ Այդուհանդերձ եվրոպական ընտանիքը բարեփոխումների օրակարգով Անկարայի հետ համագործակցությունը չի խզել, այսօր Թուրքիայում ժամանում եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաներ։ Չի հաղորդվել արդյոք հանդիպումներում անդրադարձ կլինի նաև Ղարաբաղյան պատերազմում Անկարայի դերակատարությանը։ Այսօր Թուրքիա կժամանեն Եվրամիության միանգամից 2 բարձրաստիճան պաշտոնյաներ՝ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշել, Նահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ներկայացուցչական այս պատվիրակության նպատակն է հարթել վերջին ամիսներին սրված տարաձայնություններն ու նոր ուղիներ գտնել երկողմ կապերը սերտացնելու համար։ Թուրքիան գերակա ուղություն է մեզ համար, այդից առաջ հայտարարել էր Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, հավելելով. «Մենք Եվրամիության անդամ երկրների հետ պատրաստ ենք անկարային կոնկրետ առաջարկներ ներկայացնել առավել կայուն և կանխատեսելի հարաբերություններ ունենալու համար»։ Թուրքիային քաջալերելու նպատակով մասնավորապես եվրոպացի դիվանագետները խոստանում են հավելյալ միջոցներ տրամադրել սիրիացի փախստականների համար, արդիականացնել մաքսային միությունն ու վերսկսել բանակցությունները Անկարայի հնարավոր անդամակցության շուրջ։ Բրյուսելում միաժամանակ ընդգծում են, ընդառաջ կգնան միայն մեկ պայմանով, եթե Թուրքիան փոխի իր սադրիչ քաղաքականությունը, հատկապես Հունաստանի հարցում։ If Turkey does not move forward constructively, եթե Թուրքիան կառուցողական դիրքորոշում չորթագրի վերադառնալով միակողմանի գործողություններին կամ սադրանքներին, մասնավորապես միջերկրական ծովի արևելյան հատվածում, ապա մենք անկասկած կսառեցնենք Անկարայի հետ համագործակցությունը։ Անցած շաբաթ Եվրամիության առաջնորդների գագաթնաժողովից հետո հայտարարում էր Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ We would suspend these cooperation measures. Եվրամիության մոտեցումը կլինի փուլային և ընդառաջ քայլերը կարվեն Անկարայի քաղաքականության հետ փոխկապակցված, Ֆրանսպրեսին ասել է Եվրամիության բարձրաստիճան դիվանագետներից մեկը, ընդգծելով, եթե նախագահ Էրդողանը հրաժարվի համագործակցությունից, Բրյուսելը պատրաստ է ոչ միայն սառեցնել երկխոսությունը, այլև անցնել ցավոտ պատժամիջոցների։ Անկարան էլ իր հերթին է հայտարարում, թե մտադիր չէ հեշտ հանձնվել։ Ճիշտ է, վերջին շրջանում թուրքական լիրայի սրընթաց անկման, տնտեսական դժվարությունների և նահանգներում իշխանության եկած նոր վարչակազմի ֆոնին նախագահ Էրդողանը փոքրինչ մեղմել է դիրքորոշումը և անգամ բանակցություններ սկսել Հունաստանի հետ։ Գլխավոր խաղաքարտը, 4 միլիոն սիրիացի փախստականների ճակատագիրը, սակայն շարունակում է մնալ Անկարայի ձեռքում, ստիպելով եվրոպացի առաջնորդներին աչք փակել բազմաթիվ բացթողումների վրա։ Վերջին իրադարձություններն ակնհայտ դարձրին, որ Թուրքիայի դեպքում Եվրոպան պատրաստ է մի կողմ թողնել մարդու իրավունքների պաշտպանությունը հանուն աշխարհ քաղաքական շահերի և միգրացիայի։ Օրեր առաջ հայտարարել է միջազգային ամենահեղինակավոր իրավապաշտպան կազմակերպություններից մեկը, Human Rights Watch-ը, ընդգծելով, Էրդողանը գնալով ավելի հանդուգն է դառնում Եվրամիությունը նույնչափ ընկրկում։ Այսքանն այս թողարկմանը, լրատվությամբ կհանդիպենք ժամը 14-ին։